Ելք երկրորդ գլխի 23-ից, երրորդ գլխի 15 համարներ։ Շատ օրեր անց Մերավ Եգիպտացիների թակավորը։ Իսրայելացիները, որոնք տանջվում էին դաշնակեր աշխատանքի մեջ, աղաղակ բարձրացրին, դրանց աղաղակը հասավ Աստծուն, եւ Աստված լսեց նրանց հացությունը, հիշեց իր ուխտը, որ կապել էր Աբราհամի, Իսահակի եւ Հակոբի հետ։ Աստված էր հայացք նուեց իսրայելացիներին նա հիտնավեց նրանց մոսեսը տեսնում էր իրաներոչ հոթորի մադյանացիների քրմի ոչխարները նա ոչխարները տարավ անապատ ու հասավ աստզոլերա քորեբ դերոչ րեշտակը երևաց նրան մորենո միջից գրակի ոցով մոսեսը տեսնում էր որ մորենին հրովվառվում էր բայց չայրվում Մովսեսն ինքն իրեն ասաց. Կնամ տեսնեմ այս մեծ տեսրանը։ Ինչպես է որ Մորենին ճիա էրվում։ Երբ Տերը նկատեց, որ Մովսեսը տեսնելու համար մոտ է գնում, Մորենու միջից զայն տվեց նրան ու ասաց. Մովսես, Մովսես։ Սա ասաց. Ինչ է։ Աստված ասաց. Մի մտեցիր այսեղ կորշիկներդ հանիր քո ոդքերից, որովհետև այն վայրը, որ կանգնած ես դու,

Լսեցի վերակացուների պատճառով նրանց բարձրացած աղաղակը։ Տեղյակ եմ նրանց ճշտերին, ես իջա, որ նրանց փրկեմ Եգիպտացիների ձեռքից։ Նրանց հանեմ այդ երկրից, նրանց տանեմ մի լավ ու ընդարձակ երկիր, Կանանացիների, Քետացիների, Ամորհացիների, Փերեզացիների, Խևացիների, Գեորգեսացիների ու Հեբուսացիների երկիրը, որ Կաթու մեղր է հուսում։ Արդ, ըը վասիք Իսրայելացիների աղաղակը հասել է ինձ։ Ես տեսա այն տարապանքները, որ նրանք կրում են Եգիպտացիների ձեռքից։ Արդ, ահի քեզ ուղարկեմ Եգիպտացիների արքա-pharaoh-ի մոտ, որ իմ ժողովրդին, Իսրայելացիներին հանես Եգիպտացիների երկրից։ Մովսեսն ասաց. Ես ով եմ, որ գնամ Եգիպտացիների արքա Փարավոնի մոտ եւ իսրայելացիներին հանեմ Եգիպտացիների երկրից։ Աստված ասաց. Ես քեզ հետ կլինեմ, եւ երբ այս լեռան վրա աստունը աշտեք, այդ քեզ համար նշան կլինի, որ ես եմ ուղարկել քեզ, որเปզեի իմ ժողովրդին հանես Եգիպտացիների երկրից։ Մովսեսն ասաց. Ես կգնամ իսրայելացիների մոտ, ոն նրանց կասեմ. Ձեր հայրերի Աստվածն է առաքելին ձեզ մոտ։ Եվ եթե նրանք հարցնեն ինձ թե ինչ է նրա անունը, ես ինչ պատասխան տամ նրանց։ Աստված ասաց Մովսեսին. Ես այն Աստվածն եմ, որ է։ Եվ ավելացրեց. Այսպես կասես իսրայելացիներին, որ են առաքեցին զս ձեզ մոտ։ Աստված դարձել ասաց Մովսեսին Այսպես գասես իսրայելացիներին Ձեր հայրերի Տեր Աստվածը Աբราհամի Աստվածը Իսահակի Աստվածը եւ Հակոբի Աստվածն է առաքելինց ձեզ մոտ Այս իմ հավիտենական անունն է որ հիշատակե ազգից ազգ ովելի մարգարեությունը երկրորդ գլխի 21-ից 31 համարներ Քաջալերվիր երգիր ծնծա եւ ուրախացիր որովհետեւ մեծ գործեր կատարեց քեզ հետ Քաջալերվիր վայրի քենթանի որովհետեւ անապատի դաշտերը դալարեցին որովհետեւ ցարը տվեց իր բտուղը worthatunkն ու թզենին տվեցին իրենց բերքը Սիոնի ворթիներ, ծնծացեք եւ ուրախացեք ձեր Տեր Աստուծով, քանի որ Տերը արթար կերակուր տվեց ձեզ եւ ձեզ համար կտեղացնի Գառնան առաջին եւ աշնան վերջին անձրևը ինչպես առաջ։ Կələծ្វեն ծորենի կալերը եւ կհորդեն գինու եւ յուղի հնձանները։ Եւ այն տարիների դիմաց, ինչ որ մորեխը ջորեակ նո թթուրը կերան, Կհատուցեմ ձեզ իմ մեծ ձեռքով, որ ուղարկեցի ձեզ վրա։ Արատորեն կտեք, կհագենակ եւ կօրտնեք ձեր Տեր Աստուանունը, որ հրաշքներ գործեց ձեզ, ձեզ համար եւ այլևս իմ Ժողովուրդը չի ամաչի հավիտյան։ եւ գլինի այնպես, որ սրանից հետո իմ հոգուց կհերեմ ամեն մարմնի վրա գմարգարյանան ձեր տղաներն աղջիկները ձեր ձերերը երազներ կտեսնեն եւ ձեր երիտասարդները տեսիլքներ կունենան երկիմanak որ իսրայելի մեջ եմ ես որ ես եմ ձեր Տեր Աստվածը ու չկա ոչ ոք ինձնից բացի եւ իմ ժողովուրդը ի՞նչ ամաչի հավիտյան այն օրերին իմ հոգուց կհեղեմ իմ ցարաների վրա Իմ արախինների վրա, որոնք կմակարյանան, հրաշքներ ցույց կտամ երկնքում եւ երկրի վրա, Արիոն, Խուր եւ Ծխի մրջիկ, Արեգակը գխարի եւ Լուսինա Արիոն կդարտնա, քանի դեռ չի եկել ծիրոջ մեծը Երևելի օրը։ Այո, գլինի ein bess, որ ով որ կանչի ծիրոճանոնը กապրի Սիոնların վրա եւ Երուսաղեմում բրկություն կլինի Տերը կգանչի իր մոտ ինչպես որ ասաց եւ ցանուցեց